դուքմիշ ներգաներն եք, ես ուզում եմ սիրեին նայեցեք, մենք մի խնդիր ու, գիտեք մեր խնդիրը ինչ, մեր խնդիրը որ մենք ունենք ավանդություններ եւ այդ ավանդությունները պահել շատ լավ, եւ որ մենք ունենք ավանդություններ որոնք կարեւոր են եւ մենք պահում ենք այդ ավանդությունները շատ լավ, բայց կան բաներ որոնք փոփոխության կարիք ունեն, օրինակի համար հիմա ես ձեզ հարց տամ, դուք պատասխանեք, մեր պատարակը դեվում է, եթե ամբողջ պատարակը պիտի անենք, ամբողջ պատարակը դեվում է երկու կես շաբաթ, հետո պետք է ձեզ քարոզը մի կես շաբաթ, եթե քարոզ պիտի խոսեմ, ինչ կան եղա երեք շաբաթ, բայց դուք տեսնում եք, որ մեր պատարակը, որ մենք անում ենք, դեվում է մեկ ժամ, պարամելանում մեկ ժամ 15 րոպե քարոզով միասին, հիմա ես ուզում եմ իմանալ ձեր կարծիքը, ուզում եք երեք ժամանոց պատարակ անեք, կամ ուզում եք մեկ ու կես ժամանոց պատարակ անեք, որն է նախընտրել ինձ ձեզ համար, ինձ համար պրոբլեմ չկա, բայց ես կարծում եմ, որ ավելի լավ է, որ մենք հասկանանք, գիտեք ինչ, երբ որ մենք հասկանանք մեր պատարակը, այն ժամանակ դուք պիտի գաք ինձ, պիտի ասեք, դեր այդ երկու ժամանոց պատարակը, որովհետև մենք հասկանանք, բայց այնքան ժամանակ, որ դագավին հասկանալի չէ մեզ համար, դուք միայն մեկ բան եք հասկանում մեր պատարակների ժամանակ, ոտքի հետ եք նստեք, չգիտեք ինչու եք ոտքի, չգիտեք ինչի եք նստած, որովհետև դեր այս սենց անում դուք ոտքի եք ելնում, մի պահ էլ գալիս ա, որ հոգնում եք, որովհետև չգիտեք դե ինչի համար եք դա անում, շատ բան, այսօրվա հավետարանի մասին, մենք ամեն կիրակի, եւ որ պատարակ ունենք, մենք ունենք նաեւ մի հավետարան, որ կարդացում է եւ 12 ամսվա վրա կառուցված, գրեթե մենք բոլոր հավետարանները կարդում ենք ամեն կիրակի, այսինքն ովքեր որ ներկա են լինում պատարակի, մի բան եմ ասում, ովքեր որ ամեն կիրակի ներկա են լինում պատարակի, մի տարի հետո արդեն իրենք բոլոր հավետարանը հասկացած են, որովհետև մենք կարդում ենք բոլոր հավետարանը, հիմա քանի որ մենք այսօրվա հավետարանը պիտի կարդանք, եւ այդ մասին ես ուզում եմ ձեզ խոսել, եւ մենք այդ մասին նաեւ միասին պիտի զրուցենք, կապարներ, բայց մինչև այդ սկսելը ես ուզում եմ իմանալ մեր երկա, որ ես ինչ որ բացատրեցի պատարակից, ինչ որ մի հարց ունենա, որը հասկանալի չէ կամ ըմբռնելի չէ, խնդրեմ, մի ավաճ, ինչ որ հարց կա, կարող եք այդ հարց տալ, ես էլ փորձեմ այդ հարցի պատասխանը, ժողովրդը ավետարանն ա ուզում ձեզանից լսի, այդ հիմա անմիջապես անցնում եմ ավետարան, բայց ուրիշ պատարակի վերաբերյալ հարցեր չունենք, ինչ որ բացատրեցի հստակ է, եկող անգամին իմանալու են, կամաց-կամաց կսովորեն, կամաց-կամաց, ուրեմն դա խոսքն է, երբ որ գարտում ենք ավետարանը, սարգավակը ասում է ալելույա օրդի, դարձեր ականջին հնչած կլինի, ալելույա օրդի, լսել է չէ սա, սա ինչ է նշանակում, այսինքն ոտքի, լսե ալելույա օրդի, սխալ, ալելույա օրդի ասեց, այսինքն ոտքի կանգնեք, բայց ինքը ոտքի չէ լավ, ավասի վերաջում սխալ, հիմա մի ադել ասեց, ալելույա օրդի ասում, կովիդը բիրը նստած է, ես ոնց ուզում ասեմ, որ ժողովուրդը հասկանա, ապրես, արդեն երրորդը տալիս էր ձեզ, ուրեմն ալելույա օրդի, այսինքն ոտքի կանգնի, Կարլո, հետո ասում ենք, որ սրբո ավետարանիս Հիսուսի Քրիստոսի մորս Ուգասում, այսինքն օրվա ավետարանն է Ուգաս ավետարանիչը, հետո ինչ ենք ասում, այսինքն պարկ ես ով դեռ